Հայը ինքը ցանկացած երկրում ինքը հայ է եւ մնում է հայ եւ ուզում է, որ իր ընտանիքը լինի հայ ընտանիք, հայկական, այո, հայկական ընտանիք։ Իսկ եթե ինքը արտասահմանում է բնակվում, այ իրանց համար շատ-շատ ավելի բարդ է գտնել, հա, հայ աղջիկ, հայ կին, եւ այդ դեպքում արդեն մեր գործակալությունը իրանց համար բավական մեծ գործ է անում, որովհետեւ շատ հայերը, որոնք որ դրսում ապրում են, например, ну, Մոսկվայի օրինակ ես արդեն ասեցի։ Օրինակ հիմա Պիտերից ունեմ լավ տղա, որը ի դեպ ծանոթացրել եմ, ինքը պլանավորում է տեղափոխվի Հայաստան։ Ապրի։ Այո, հիմա ունեմ Ամերիկայից լիքը զույգեր ունեմ ամուսնացած, Ամերիկայից, Կանադայից, ու ընդ որում գիտեք ինչ, նույնիսկ բանից, Լիբանանից ունեմ ամուսնացրած զույգեր։ Նենց որ տարբեր երկրներից մեզ դիմում են մարդիկ, հայերը։ Դրսից ինչպես է կատարվում։ Իրանք պետք է կայքով գրանցվեն մեր կայքում, կամ էլ ուղղակի WhatsApp-ով մեզ հետ կապ հաստատեն։